Ողջույն բոլորին, ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ նոր օնլայն գնումներով, այս անգամ նոր հետաքրքիր բաներ եմ պատվիրել և հիմա ուզում եմ ձեզ հետ կիսվել, նաև տեղեկացնեմ, ովքեր չգիտեն, մեր օնլայն խանութից օգտվելու դեպքում կստանաք հիանալի նվերների հավաքածու, դե մեր ընկերությունը նոր գնորդներին միշտ շատ շքեղ լավ նվերներ է պատրաստում, այս անգամ խոհանոցային երեք պարագաներ են, մաքրող միջոցներ, ամենակարևորը քիմիական նյութեր իրենց մեջ չեն պարունակում, էկոնոմ է և էկոլոգիապես մաքուր, և ուստի դրա համար ես օգտվում եմ մեր օնլայն խանութից, տեսականին բազմազան է, պատվիրում ենք տնից, վճարում ենք տնից և առաքումն էլ իրականացվում է տուն։ Լինում են հիանալի ակցիաներ, սպառավաճառներ, դե նվերների մասին էլ արդեն խոսեցի։ Եվ ահա առաջինը լողարանի համար նախատեսված այս սրբիչն է։ Ես այս սրբիչի տարբեր երանգները պատվիրել եմ, 100%-անոց բամբակ է, ջուրը հիանալի կլանում է, և նաև այս գույնն եմ այս անգամ էլ պատվիրել, դեղինը, կապույտը, տարբեր գույներ ունեմ, հիանալի որակ է և գույնն էլ շատ-շատ հաճելի է, շատ հավանեցի սրբիչը։ Սա բաղնիքի սրբիչն է, բավականին մեծ, կա նաև երես սրբիչ, ձեռքի սրբիչ, բաղնիքի սրբիչի արտիկուլը 910598 է, 70 140 սանտիմետր, հա, լայնություն և երկարություն, և ինչպես նշեցի, ամենակարևորը 100%-անոց բամբակ է։ Մյուս միջոցը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, մեր ընկերության հավելումն է, երկաթը, երկաթը ցինկով է, հայտնաբերվել է, որ հիմա գրեթե բոլորը երկաթի պակաս ունեն, և ես էլ ունեի երկաթի պակաս, ուստի պատվիրեցի մեր երկաթը, որը որ C վիտամինով է, C վիտամինով ինքը շատ ավելի արագ է ներծծվում, արտիկուլը երկաթի 16 137, մեջը առկա է 60 հատ, կուրսը 1 ամիս է, ես այն ամուսնուս հետ եմ խմելու, ուրեմն ինչի համար է կարևոր երկաթը։ Երկաթը սա, հա, լրացնում է երկաթի պակասը, ապահովելով նյարդային և սրտանոթային համակարգի աջակցությունը, նաև արյան մեջ նորմայում է պահում ֆերիտինի ու հեմոգլոբինի մակարդակը, նվազեցնում է սակավարյունության զարգացման ռիսկը, բարձրացնում է աշխատունակությունը և նվազեցնում հոգնածությունը։ Երկաթհելաթային ձևը լավ յուրացվում է առանց ստամոքս-աղիքային համակարգի վրա կողմնակի ազդեցությունների, քանի որ այն չի ազդում ստամոքսի թթվայնության մակարդակի վրա։ Վիտամին C-ն կոֆակտոր է և զգալիորեն բարելավում է երկաթի կլանումը, և այն դեղամիջոց չի հանդիսանում։ C վիտամինը նաև հակաօքսիդիչ է և առավելագույնի է հասցնում երկաթի կլանումը, ուժեղացնելով դրա ազդեցությունը օրգանիզմի վրա։ Հավելումն ավելի արդյունավետ է դարձնում և թույլ է տալիս ավելի արագ լրացնել երկաթի պակասությունը։ Նաև այն չի առաջացնում փքվածություն, փորկապություն, փորլուծություն, C վիտամինի հետ համադրությունն ավելի է բարձրացնում հավելման արդյունավետությունը, թույլ տալով հասնել արդյունավետ արդյունքի, բարձրացնելով հեմոգլոբինի և ֆերիտինի մակարդակը։ Սա հատկապես կարևոր է երկաթի պակասից սակավարյունության բուժման ժամանակ։ Նաև ասեմ, որ մեր վիտամինները և ԲԱＤ-երը սերտիֆիկացված են, իսկ դա շատ-շատ-շատ կարևոր է։ Սա մեր երկաթհելաթի մասին։ Նաև մյուս նորությունը, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ, դա Էքսպերտ շարքի կերատինային խնամքն է, որը որ շատ-շատ լավն է, 10390 արտիկուլով, ինքը սպրեյով է, սնուցում է մազերը կերատինով, ապահովում է հուսալի ջերմային պաշտպանություն, տաք հարդարման ժամանակ մազերին հաղորդում է բնական փայլ, բարձրացնում է մազերի ամրությունը, վերադարձնում է մազերի առածգականությունը, վերականգնում է մազերի վնասված հատվածները, հաղորդում է մազերին հարթություն և մետաքսանմանություն, զգալիորեն փափկեցնում է մազերը, հեշտացնում է սանրումը և ինտենսիվորեն ամրացնում է մազերը, նվազեցնում է նաև փխրունությունը, սնուցում է մազերն առանց ծանրացնելու, հեշտացնում է հարդարման գործընթացը, պաշտպանում է մազերը արտաքին գործոնների ագրեսիվ ազդեցություններից, ապահովում է հակաստատիկ ազդեցություն, կանխում է ծայրերի հատումը, մազերին հաղորդում է բնական ծավալ, վերացնում է մազերի ծակոտկենությունը, ստեղծում է լամինացիայի ազդեցություն։ Պարֆյումերային բույր է մուշկի և միմոզայի նոտաներով, ամենաբարձր կերատինային համալիրն է, 5%-անոց, ահա տեսեք, Սա էլ այս խնամքի մասին։ Ես էլի ու էլի ասում եմ, որ շատ-շատ եմ սիրում մեր միջոցները, որովհետև բիո են, էկոլոգիապես մաքուր են, իրենց մեջ քիմիա չեն պարունակում և նաև էկոնոմ են։ Ընկերությունը հոգում է մեր առողջության մասին։ Ահա, կերատինային խնամքով շամպույն եմ վերցրել, տեսեք ինչ մեծ է, սա նորություն է, 750 մլ, ունեցել ենք մենք սրա ուրիշ տարբերակները։ Վիտամինային կոմպլեքս է, կերատինային կոմպլեքս, վերականգնում է մազերը, ամրացնում է մազերը, ամբողջ երկարության մազերին տալիս է առաձգականություն, փխրուն մազերը վերականգնում է, պաշտպանում է մազերը ֆենելուց, արևի ճառագայթներից և առողջ փայլ է տալիս։ Նույն շամպույնի նաև ես վերցրել եմ դիմակը, ես միշտ մազերս խնամում եմ շամպույն և դիմակ համադրությամբ։ Ահա, տեսեք, բավականին մեծ է դիմակը, բավականին մեծ է և կրկին վերականգնողական գործունեություն է իրականացնում։ Պետք է անպայման խնամել և մաշկը, և մազերը, և մարմինը, որպեսզի այն գեղեցիկ լինի, խնամված լինի, առաձգական լինի, շատ խորը վերականգնում է մազերը և 2%-անոց կերատինային խնամք է իր մեջ պարունակում։ Դա դիմակի, մազերի դիմակի մասին է խոսքը։ Արդեն երկրորդ անգամ եմ վերցնում այս քսուկը, շատ գոհ եմ արդյունքներից, հիացած եմ արդյունքներից, այն նախատեսված է սուպեր չոր մաշկի համար, կրեմ ոսկե այն կոչվում, և մեր խաչով բուժական սերիան է, եթե ունեք չոր հատվածներ մաշկի վրա, դա կլինի ոտքի կռունկներ, այս հատվածները, չգիտեմ, տարբեր հատվածներում, եթե ունեք չորություն, շատ նուրբ բույր ունի այն, և բավականին էլ մեծ է, 100 մլ է, անպայման ձեռք բերեք և օգտագործեք, որովհետև չորությունը նաև բերում է կոլագենի քչացմանը, մաշկի ծերացմանը, այնպես որ անպայման խնամեք, հետո տհաճ է չորությունը, հատկապես շատ մարդիկ կան, որ կռունկների չորությունից, ճաքերից են տառապում, այնպես որ հիանալի խնամքի միջոց ունենք և օգտագործեք ու վերականգնեք ձեր մաշկը։ Ահա, որպես նորություն մեր կորեական շարքից ICU, սա կոլագենային թաղանթով դիմակ է։ Իրեն քսում ես մաշկի վրա, մի քանի րոպես թաղանթի տեսքով հանում ես։ Ուրեմն լիֆտինգի ազդեցություն է ունենում մաշկի վրա, մաշկը առաձգական է դարձնում, էլաստիկ է դարձնում, հարթ է դարձնում և շատ երկար ժամանակ խոնավ է պահում մաշկը։ Նաև իդեալական, հա, մաշկը հարթեցնում է ու յուրահատուկ փայլ է հաղորդում մաշկին։ Կոլագենը երիտասարդացնող ներգործություն է ունենում մաշկի վրա և ակնթարթային լիֆտինգ արդյունք։ Արտիկուլը 12 211։ Մաշկը խնամելու որպես միջոց, մաքրող միջոցներ վերցրել եմ C վիտամինով թթվածնային մաքրող միջոցը բոլոր տիպի մաշկերի համար Oxyology շարքից և նաև Oxyology շարքից C վիտամինով կրկին յուղն եմ վերցրել։ Սա առիթային խորը դիմահարդարման համար, հա, որովհետև ինքը ակնթարթորեն մաքրում է մաշկը, իսկ ընդհանրապես սովորական միցելյար ջրով կամ կաթիկով եմ մաքրում, սա ուղղակի այդպես առիթային, հա, դիմահարդարումների համար եմ վերցրել։ Հիդրոֆիլային յուղ է, այն մաքրում է մաշկը և կրկին նախատեսված է բոլոր տիպի մաշկի համար։ Արտիկուլները 3673 և 3674։ Ատամի խոզանակներ տարբեր տեսակի վերցրել եմ։ Իմ ֆավորիտը սա է, սիլիկոնե ատամի խոզանակ է։ Սրանից վերցրել եմ 4 հատ տարբեր գույների։ Ես ուրիշ ատամի խոզանակով հենց ատամներս լվանում եմ, ինձ մոտ լնդերի արյունահոսություն է սկսում, իսկ սա ինձ համար փրկություն է և իր հետ էլ մեր խաչո սերիայի ատամի մածուկներն եմ միշտ օգտագործում և ահա այսպիսի ուլտրա փափուկ խոզանակներ ունենք, սրանք էլ շատ լավն են, բայց ես միևնույն է նախընտրում եմ այս սիլիկոնայինները, իոնային արծաթով են այս մյուս խոզանակները, սրանց երեխաների համար եմ հիմնականում վերցնում, իսկ սա իմ համար եմ վերցնում։ Թեյեր, խնդրեմ, սա հիանալի, ուղղակի անփոխարինելի միջոց է այն մարդկանց համար, ում մոտ կա փորկապություն։ Դետոքսի ներգործություն է անում, ուղղակի 2 պակետ գիշերը քնելուց առաջ եռացրած ջուր եք լցնում վրան, 200 միլիգրամ, խմում եք, նու թողնում եք մի 10 րոպե, խմում եք եւ առավոտյան ուղղակի մոռանում եք, թե ինչ է փորկապությունը եւ մաքրում է օրգանիզմը։ Լրիվ բնական հումքի վրա է պատրաստված, 100%-անոց բնական պրոդուկտ է, 21 պակետ է իր մեջ պարունակում։ Նու բացի փորկապության խնդիրներից, ինքը ուղղակի կուրսով կարող եք վերցնել, 3 շաբաթ խմել, առաջի 2 շաբաթը 2 պակետով, վերջի երրորդ շաբաթը մի պակետով, ինքը ընդհանուր դետոքսի ներգործություն է անում եւ ձեր աղիները մաքրվում են տոքսիններից, թույներից եւ վնասակար նյութերից։ Քթի բալզամ 2 հատ վերցրել եմ, անփոխարինելի միջոց, ովքեր որ չեն ուզում հիվանդանան, ինքը կանխում է վիրուսային հիվանդությունները, եթե դուք շուտ հասցնեք, հա, ձեր քթերի վրա քսել սա, չեք հիվանդանա երբեք, եթե ձեր մոտ վիրուսով հիվանդ մարդիկ կան, իսկ եթե արդեն հիվանդացել եք, անդադ օգտագործելով իր մեջ պարունակում է հատուկ մակադեմիայի շի յուղեր, որոնք որ չեն թողնում, որ մաշկը թե փոտի, չորանա, ճաքճքի, կարմրի, ուղղակի հրաշք միջոց է եւ նաեւ բացում է շնչառությունը, իր մեջ պարունակում է մենթոլ, չի թողնում, որ քիթը փակ մնա, օգտագործելուց անմիջապես հետո բացվում է քիթը եւ նաեւ ավելորդ այդպես արտադրությունն էլ է դուրս գալիս։ Սա միշտ իմ ձեռքի տակ կա, ես իմ հարազատների համար էլ միշտ այն պատվիրում եմ, վերցնում եմ 20-20, որովհետեւ այն շատ կարեւոր առողջական միջոց է։ Փոքրիկիս համար ահա այսպիսի ատամնի մասլիկ եմ պատվիրել, շատ է հավանել եւ հիմա նորից նույնիսկ պատվիրեցի, սրանից առաջ ուրիշ էի պատվիրում, սա ելակի բույրով է, 3 պլյուս է, ունենք նաև 0 պլյուս։ Ահա, ուրեմն թևատակի խնամք, տղամարդկանց համար նախատեսված ցիտրուսային նուրբ հաճելի բույրով, բավականին երկար պահում է։ Աչքերի համար նախատեսված պատչեր, շատ եմ սիրում այս սերիան, մենք ունենք նաև տուփով պատչեր, մեջը բավականին շատ է առկա, ես ժամանակ առ ժամանակ այս պատչերից եմ վերցնում, ինքը որովհետև այսպես ընդհանուր փակում է աչքը, հանգստություն, եթե ունեք պարկուճներ, հարթացնում է, եթե ունեք սևություն, գունաբացում է եւ հանգիստ տեսք է տալի, այնպես որ ինձ թվում է սա բոլորին է պետք, որովհետև բոլորի առօրյան գրեթե անցնում է այսպես խառը, հատկապես եթե համակարգչի հետ է շատ եք աշխատում կամ հեռախոսի շատ եք մտնում, ինքը հանգստացնող արդյունք է տալիս։ Միջատիներ կանանց համար նախատեսված, սա ցերեկային է, ունենք նաև գիշերային եւ ամենօրյա, հիանալի միջոց, անիոնային չիպով, կանխում է արգանդի վզիկի քաղցկեղը, արտահոսք չի թողնում, տհաճոտ չի թողնում, լավ ներծծվում է, իսկ անիոնը դա արծաթն է, ազնիվ մետաղ, հետևեք ձեր առողջությանը, եղեք առողջ։ Մազի ներկ, իմ սիրելի մազի ներկը, որը 30 օրից ավել պահպանում է մազի գույնը, փայլ է տալիս մազերին, ամրացնում է, մեջ պարունակում է բիոտին, ամլայի յուղ, խոնավեցնող բալզամ, որոնք որ մետաքսյա փայլ են հաղորդում մազերին եւ ես շատ գոհ եմ խնամքից մազերի, մեր միջոցները երբեք ինձ այսպես ասած տխուր չեն թողնում, որովհետեւ թե մաշկի համար նախատեսված միջոցները, թե մազերի, թե մարմնի իդեալական խնամք են ապահովում։ Օճառներ, ահա այսպիսի պինդ օճառներ, տարբեր տեսակի, ինչի համար եմ շատ սիրում մեր օճառները, որովհետև ջրի հետ կոնտակտից հետո նրանք չեն լղկում, եւ դա հիանալի է, պահպանում է իրենց ամուր ձիգ տեսքը։ Այսպիսի հոտազերծիչ օճառներ, իմ մշտական օճառներն են, որոնք ես շատ եմ սիրում, նրանք տհաճ հոտերը վերացնում են, սոխ, սխտոր, ձուկ, եթե կերել եք, չգիտեմ, գառան խաշլամա, ձեռքերը մի փոքր լցնում եք, լվանում եք, նաև ղազանը կարող եք լվանալ, ափսեները, սեղանի շորը եւ տհաճ հոտեր չկան։ Եւ պարֆումերացված ահա այսպիսի, սա էլ լոգարանի համար եմ վերցրել, շատ անուշ բույրով ծաղկային, կոկոսի եւ օրխիդեայի հեղուկ օճառներ, ուզում եմ նշել առանց թունաքիմիկատների, դա իմ համար շատ-շատ կարեւոր է, դրա համար անդադ նշում եմ։ Մարմնի համար նախատեսված գել լակ քրեմ կրեմային սերիայից նուշի բույրով շատ նուրբ, անուշ, հաճելի բույր ունի եւ լողանալուց հետո էլ այդ անուշ բույրը դեռ գալիս է մարմնից։ Աման լվանալու հեղուկ 0+, այսինքն սրանով կարող եք լվանալ նորածին երեխաների սպասքը, խաղալիքները եւ այլն։ Մեջը քիմիա չի պարունակում եւ սոդա էֆեկտով է շատ լավ մաքրում է ամանները յուղային հետքերից ու շատ խիտ է։ Իր մի տուփը հավասարազոր է 3 տուփ սովորական աման լվանալու հեղուկի, այսինքն խնայող է շատ։ Խցանումների համար նախատեսված անփոխարինելի գել։ Եթե խցանում կա լոգարանում, խոհանոցում, ուղղակի իրան չափ կա, լցնում եք, սպասում եք 15 րոպե և ջուր եք լցնում, և ինքը միանգամից տանում է ցանկացած տիպի խցանում, բացում է, ուղղակի հրաշք է, անգամ փորձ ունեն կատարված, մազերի վրա լցվում է, հետո մի 15 րոպե մազերը լրիվ էսպես քայքայված են լինում, առանձնացված, կտրտված, այդպիսի ինքը հիանալի ուժեղ 3244 խցանումների համար նախատեսված միջոց է։ Ահա այսպիսի կոնդիցիոներներ իմ սիրելի շարքից, շատ անուշ ծաղկային բույրով։ Ես և հագուստի մեջ եմ այն լցնում, և պահարանները լվանալիս, որովհետև ինքը հիանալի բույր է հաղորդում պահարաններին, առանց, նու, առանձին սրանով չեմ լվում, հա, պահարանները, լվանում եմ հատուկ պահարան մաքրող նյութի հետ խառնելով, և նաև մի փոքրիկ լայֆհակ, եթե ձեր պատուհան մաքրելու հեղուկին մի փոքր ավելացնեք կոնդիցիոներ, ապա կտեսնեք, թե ինչ հիանալի մաքրում է ձեր պատուհանները, հայելիները և հետքեր չի թողնում։ Լաքահանիչ, քանի որ ես փոքրիկ ունեմ, այս լաքահանիչից միշտ պատվիրում եմ, 30 151, մի փոքրիկ լցնում եմ լաքոտ հատվածի վրա, 10 րոպե թողնում եմ, հետո ձեռքով տրորում եմ մեքենայի մեջ, հիանալի մաքրում է, տարբեր տեսակի հետքեր, յուղի հետքեր, գրիչի հետքեր, ցեխի հետքեր, խոտի հետքեր, նու տարատեսակ գինու հետքեր անգամ ինքը հիանալի մաքրում է։ Եվ ահա այսպիսի նորույթ ատամի մածուկ, թթվածնային, հա, այդպես է կոչվում ինքը, պաշտպանում է ատամները կարիեսից, հաղորդում է թարմություն և նաև լնդերի համար է այն վերականգնողական ներգործություն ունենում։ Իր տարբեր տեսակները կան, ես վերցրել եմ հենց սա 38,76 արտիկուլով։ Այսօր իմ գնումները այսքանն են, ես շատ ուրախ եմ, որ ունենք նման հիանալի ընկերություն, ով արտադրում է նման որակապես բարձր ապրանքներ օպտիմալ գներով, քանի որ մենք կարողանում ենք անմիջապես հենց գործարանային գներով ձեռք բերել ապրանքատեսականին, տանից նստած, պլյուս դրան մինչև 26% և բարձր զեղչված գներով նաև ստանում ենք նվերներ, օգտվում ակցիաներից, սպառավաճառներից, և ամենակարևորը, որ ապահովագրում ենք մեր և մեր ընտանիքի անդամների առողջությունը։ Եթե դուք էլ ցանկանաք գնումներ կատարել մեր էկոնոմ, էկոլոգիապես մաքուր ապրանքատեսակներից, ապա համար կթողնեմ, գրեք WhatsApp կամ Viber, և ես իրոք կօգնեմ ձեզ, թե ինչպես գնումներ կատարեք, և մեկտեղ նաև կարող եք գումար աշխատել։ Իսկ դրա մասին ցանկության դեպքում գրեք իմ Viber, WhatsApp-ին, ես ձեզ կօգնեմ տանից նստած գումար աշխատել, նաև շահավետ գնումներ կատարել։